Ժողովուրդ ջան։ Գնում ենք Ալվա քուրիկի հետ։ Բան պատրաստենք։ Գնանք Ալվա քուրիկի տուն։ Էս էլ երրորդ անգամ ա գալիս ենք Հայաստան։ Ասում ենք, որ պիտի հանդիպենք իրար։ Այսօր եկավ այդ օրը։ Փակա։ Փակա։ Հոսանքներից հանած ա։ Լվացքը չորանում ա։ Գնացինք Բալանի։ Գնացինք։ Օ, ես ինչ փոշի ա։ Իսկական ինձ։ Որ ստանք ա, բայց անձրև ա գցում, ոնց որ։ Հա՞։ Անձրև ա գցում։ Նստի։ Միացած ա։ Так, так, так։ Էս միացնենք դե։ Կես ժամվա Маршрут перестроен. ճամփա է։ Վահակ հեռախոսը։ Через 100 метров поверните налево, а затем поверните направо. Մի քիչ չոր ճանապարհ ա պետք մեզ։ Съезд. Поверните направо. Ավտոն մաքուր պահելու համար։ Прямо 2 километра. Հարգելի հարազատներ եւ բարեկամներ, Ազա Գևորգյանին հարյուր հազարավոր մարդիկ, այսինքն միլիոնից ավել մարդիկ, մոտ 2 միլիոն, ոչ թե մարդիկ, 2 միլիոն գրանցում ունի, համ հայկական ալիքին, համ ռուսականին համատեղ։ Ինքը բաղադրատոմսեր է ներկայացնում, ճաշատեսակներ ու տենց տարբեր բաներ։ Դե բնականաբար մենք ընտանիքով շատ շուտվանից հետևում էինք։ Հետո անցած թե նախանցած տարի մի անգամ տենց լայվի ժամանակ Впереди камера на разметку. Այդ Ազա քուրիկի հետ մտքեր փոխանակեցինք։ Ու տենց Հայաստան գալուց ցանկություն հայտնեցինք մեկս մյուսին, որ հանդիպենք։ Տենց գնացինք Ազա քուրիկենց տուն, որի համար շատ շնորհակալ եմ Ազայի մարդ տեսակի ու իր ընտանիքի, իրոք ընտանիք տեսակի համար։ Ամեն մարդ հպարտ պետք է լինի նման ընտանիքի հետ շփվելու։ Մենք հպարտ ենք, մենք շատ ուրախ ենք, որ իրանց ընտանիքի հետ շփվում ենք։ Լավ եմ խոսում, թե Շատ։ շվցնում եմ։ Շատ լավ է։ Ինչ որ ասում ես, ճիշտ ես ասում։ Չէ, բա այդպես բան է։ Ձայնային ելևէջները։ Չէ, նորմալ է։ Դժվար է, չէ՞, բայց բանը։ Ասոց ասել թազա խոսակցական է։ Հələ հեսա որ հետո նորից փոխվի։ Ոչինչ։ Որը լավը կլինի, ինը կպահենք։ Ատենց, ժողովուրդ ջան, Ազա քուրիկին կհետևեն այն մարդիկ, ովքեր որ դեռ չեն հետևել, ու կտենաք ինչքան հավեսին են իրանք ընտանիքով ու ինչքան Այո։ սիրուն ա ներկայացնում այդ ամեն ինչը էկրանից այն կողմ, թե այս կողմ։ Հիմա դե իրա ֆորմատը ուրիշ ա, մերը ուրիշ։ Հեսա կետանք այն առօրեական տեսքով կներկայացնենք, թե Ազա քուրիկի ոնց է պատրաստում այդ ամեն ինչը։ Մի քիչ ժամանակ կանցկացնենք, կասենք, խոսենք, գանք տուն։ Ու իմ հետևորդներից մի մեծ բանակ Ազայի շնորհիվ միացան մեզ, որի համար ես միշտ շնորհակալ եմ Ազային, Ազային, Ժորժին, տենց էլի շատ մարդկանց։ Այդ մեկս մյուսի ֆորմուլան է, էլի, որ աշխատում է, ու մենք որպես հայ մարդ ապրելով մենք արտասահմանում կարող ենք հայ մարդը հայ մարդու հետ մոտիկացնենք։ Մի բան, որ հենց հիմա կատարվում է Գերմանիայում, Впереди камера на разметку. Իմ մեծ ընտանիքին միացել է Քրիստը, Սերոժը, ու դարձել են էլ ավելի մեծ, հետաքրքիր օրեր են անցկացնում։ Ինձ թվում է դա լավ բան է, եթե ճիշտ, առողջ ու անշահախնդիր ես անում այդ ամեն ինչը։ Նամանավանդ դրսի ապրողները, ովքեր կարոտ են հարազատից, գնացինք միասին, գրանցվեք։ Ես մեկնաբանություններում կթողեմ բոլոր լինկերը, ովքեր որ մեր մեծ ընտանիքի բլոգերներից են, food բլոգեր, tour բլոգեր, թե վլոգեր, գրանցվենք, գտնենք, մեծանանք, շատանանք, ամեն մեկը իր գիտցածը փոխանցի մյուսին, տենց հետաքրքիր է։ Դե գնացինք քույրիկի տուն։ Ուրեմն կոմենտներում ի հայտ է գալիս որոշ գրողներ, որոնք ինչ որ նեղում են, որ ասենք մենք մի մեր ընտանիքով կամ 5-6 հոգով գնում ենք ինչ որ մի հարազատի տուն հյուր, ու իրանք ոնց որ ոնց կլինի մարդը մարդու տուն 5-6 հոգով գնան, նստեն մի ժամ երկու, կլինի, ժողովուրդ ջան։ Հավատացեք, որ դուք էլ թույլ տաք, ձեր տուն էլ կգան, բայց բարի կամեցող մարդիկ, ոչ թե վատ մարդիկ, կնստեք, կուրախանաք ու մենք այնքանով ենք հպարտ մեր ազգի այդ տեսակից, որ մի ժամ էլ նստես, 5 ժամ էլ նստես, ինքը չի թողում դու եթաս։ Հասկանում ես, դրանից լավ բան չկա, հարգելի զարմացող, մի զարմացի, որ մարդը մարդու տուն է գնում։ Ես ասում եմ, գյուղի Տենց են ապրող անում, որ իրարից կտրվում են, Այո։ կներես։ Գյուղի ապրող մարդիկ իմ համար բարձր խավն է։ Այ ընցդե մենք որ եթում ենք, մեզ չեն թողում, որ դուրս գանք։ Դա տենց է։ Ու հետո վիդեոներում, որ ամեն օր տեսնում եք, թե մենք գնում ենք ինչ-որ մեկի տուն, էդի վիդեոների մեջ ա տենք, բայց Այո։ մենք իրականում ամեն օր ինչ-որ մեկի տունը չենք։ Ուղղակի դուք որ տեսնում եք ամեն օր, ձեզ թվում է, դե մենք երբ որ գնում ենք, նկարում ենք։ Դենես չի որ այն մնացած պահերին, որ օրինակ առավոտ եթամ բան, Դե էլեկտրոցանց։ Էդ եմ ասում, Մենք այսօր առավոտվանից մտածում ենք, թե մենք հիվանդանոցներում ամեն ենք օր եղել։ ինչ-որ Այդպես մեկի մի տունն ենք։ պահ եմ նկարել ես հիվանդանոցում, բայց մենք ժամեր ենք անցկացրել այդտեղ։ Ու իրիկուն էլ մենք տեղ տպավորությունն է, որ քնից զարթնել ենք, տեղ ենք ետում։ Հա։ Դե նորմալ է, հետո այդպես մարդիկ Այտենց է լինում, որ կտրվում են իրարից։ Поверните Չգիտեմ։ Օրինակ, ես երբեք չեմ նեղվում, որ մեր տունը մարդ ա գալի ու ինքը շատ քանակությամբ, ոնց որ Ինչքան ասեմ։ շատ, այնքան լավ։ Ես մեծացել եմ մի ընտանիքում, իմ պապը Բաղդոյի Միրոն, իմ տատին, Լուսիկ տատին, ամեն օր, ամեն օրվա Впереди ռեժիմով մեր տունը բազմանդամ հյուրեր են եղել ու մարդիկ մեր տան դուռը կողպեկ չի ունեցել, մենք ապրել ենք այդտենց, մենք սովոր ենք այդտենց, մենք մենք լավ ենք զգում, երբ որ մարդիկ ենք ընդունում ու այդտենց։ Նույնն էլ եղել է Հունաստանում։ Նույնն էլ Մեր Հունաստանում։ վիդեոների մեջ կա, թե մենք ինչքան հյուր ենք Ես ընդունել։ իմ տունը, իմ բալկոնը 5-րդ հարկում անենց եմ սարքել, որ մաղալ լինի, որ կարենանք շատ մարդիկ գան մեր տուն, հյուրեր գան։ Ես երբ որ մի հայ մարդ через Հունաստան գալիս ա կամ Հայաստան կամ էլ Հայաստանից, ես իրան չեմ ճանաչում, բայց ասենք հետևորդ է, մի ինչ որ կապ կա, եթե ինքը պետք է մի 3 ժամ մնա աերոպորտում, ես գնում բերում եմ մեր տուն։ Ինչ կա դրա մեջ վատ բան։ Բայց եղել են դեպքեր, որ անգամ տուն էլ չի բերել, գնաց, մարդիկ չեն ուզել, ավելի ճիշտ ժամանակ չեն ուզեցել, բայց գնացել է օգնել է հենց աերոպորտում, ճանապարհ է կտրել, գնացել մարդկանց օգնել է։ Դա ինչի համար է այդ ամեն ինչը։ Ես դրա համար ասում եմ, ավելի լավ է գնաս 6 ժամ նստես մարդու տուն, ասես, խոսաս, ուրախանաս հավեսով, քան ունենաս 500 քառակուսի մետր տուն ու տունը մարդ չգա։ Ես չգիտեմ, դատողությունը ժողովրդին, եթե կարծիքները տարբեր են, թող գրեն։ Ժամկետով ենք բոլորս։ Ոչ մեկ չգիտի մի րոպե հետո իր հետ ինչ ա լինելու։ Ու այս կյանքից բոլորս տանում ենք ընդամենը մեկ բան՝ հարգանք, պատիվ, անուն, այդ քարի վրա գրված ամիս ամսաթիվ, երբ եկավ, երբ գնաց։ Ինչ մի բան ա, տրագեդիա է։ Ու հետաքրքիրն էն ա, որ մեծամասնությունը նշում են, որ բա ինչ լավ եք անում, գնում եք, ման եք գալիս, գնացեք, ինչ-ինչ եք, քանի տեղ եք, գնացեք, ման եկեք, հյուր գնացեք, հյուր ընդունեք, բայց մի քանի հոգի կա, որ դժգոհ են։ Ուրեմն մարդիկ տարբեր են, որը էլի նորմալ է։ Լեսենց, ուրեմն փոխում ենք տոնայնությունը, ուրախ, ուրախ գնացինք։ Մեր երեխեքը Վարդանն ու Մարիանան արդեն հասել են, իրանք Չարենցից են շարժվել, մենք Դավձաշենից, իրանք արդեն հասել են, մենք էլ գնանք, մի քիչ հետո հեսա կհասնենք։ Գնացինք։ Տեսի, քանդվել։ Ավեսին ենք մտնում։ Քանդվել ենք քանդվում։ Ձվի խանդակներ։ Եկանք, հասանք։ Всё։ Բարով եկաք։ Էն ինչ աղբեր ա։ Привет, աղբերս։ Շնորհավոր աղբեր, շնորհավոր ցավոտ։ Բարև աղբեր։ Շնորհավոր ձեզ։ Շնորհավոր։ Ինչ է, էստեղ ես դու։ Չէ, չէ, Էլի աղբեր կա։ Պապին կա, հա։ Դու քաշի, քաշում ես։ Խաղայ մասը է։ Շատ պետք չի, Գև ջան։ Լավ է։ Լավ է, պես, մի քիչ վաղ կա։ Ուր է մեր ազաքուրիկը։ Ձմեռ չենք եկել։ Երեխեքը որ մերձի շուտ են գալի։ Միամիտ հելա տեսա դուր։ Հա, նոր էին հասենց։ Մի րոպե մտա։ Սենց։ Մի հատ նստենք ստե։ Նստելու բան չկա։ Չէ, չէ, կամաց չկա։ Հանգարտ չհանես։ Չէ, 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 կային այդպես հարմար չի ինձ։ Այդպես հարմար չի, ասա, ասա դու խելոք մնա։ Արի կանչի գոշի կա։ Չէ, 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 հանել եմ արդեն։ Հանել եմ արդեն, հան։ Բարև, աղջս, ոնց է ցավը տանեմ։ Հա գիտե։ Ինչ քույրիկ։ Ոնց ես։ Բարև, Տիրուն ջան։ Բաբա, աղջիկ, դուք ստեղ եք։ Էլ եկանք, դուք ստեղ եք։ Մենք ստեղ ենք։ Հələ, հələ, հələ մի հատ։ Ոնց ես։ Ես քեզ չեմ նկարի, լավ։ Այսօր բաց նկարում եմ։ Լավ, ես միշտ Ազա քույրիկ, ոնց ես։ Եկավ։ Լավ ես։ Հոյով եկավ։ Հələ նայեմ շատ ես փոխվել։ Դե լավ, մի քիչ։ Կցվածքը դա փոխվել։ Հա։ Փոխվել է, չես ասա։ Ավտոմատիկից կանչեմ։ Այդքան չի ասի, բայց։ Ավտոմատիկին կանչեմ։ Հա։ Սպասեք, ինչ ես դառնալու։ Սուս, ես ու դու մնացինք։ Ես ու պապատ ենք մնացել։ Այ, մնացել ենք։ Ես էլ եմ անք առանց կաբլուկ ինքն էլ։ Կաբլուկն ես անել ենք։ Ազա քույրիկ, ինչ ենք անում։ Հեսա մենք ճաշ ենք անում։ Ազա քույրիկի տոնածառը։ Օլե տաք ա, բա, ինչի չտան, տաք լավ ա սենց։ Հա, բանը, կարա չհանեի, դե։ Չէ, լավ ա, լավ, տաք ա սենց։ Հələ բռնի վարնեջը։ Հələ ասած ոնց ես։ Հա։ Պապին ուր է։ Պապին ուր է։ Գալիս են այսօր։ Կգա։ Գալիս է։ Շատ լավն է։ Մեր դուլքին է։ Դու ո՞ր դասան ես։ Առաջ է։ Բայց երրորդի տեղ ես մեզ, հա։ Մնաց, թող, Այո։ թող։ Իմ հետ քննում։ Ինչ ենք անում։ Ինչ ուզեք։ Գուրգեն, Ազա քուրիկի։ Բաներ կպատրաստես կդնես մեջը, հուսով եմ։ Տենց էլ կանեմ, տենց էլ կասեմ։ Մենք ճաշ ենք։ Ասելու համար չէ։ Մենք այսօր պատրաստելու ենք, այսօր պատրաստելու ենք, Այն որ ասում է, այսօր չեմ եփել, որ եփենք։ միասին եփենք։ Դու հանդիսատես ես ապեր, մենք կեփենք։ Բայց այդ մի քիչ նախորդ մի բան արել եմ, որ շատ չձանձրանաք։ Հա չէ, մենք միասին կարող ենք անենք հերթով։ Հերթով անելու ենք, եթե չէ։ Մի հատ սուրճ խմենք, հետո դուխովկեն խոտամ, թե ոնց։ Ոնց, թե ոնց, սուրճ խմենք։ թե ոնց։ Էլի սուրճ ոնց կդնեն իրանք, դու ինչ ուզում ես արա։ Դե սպասել Հեսա նա ինչքան Միգուցիների հետ ենք, չէ՞, եփելու։ Այո, Ոնց ասել։ մենք խանգարելու ենք, դուք եփելու եք։ Մենք խանգարենք, դուք եփեք։ Դե ոնց ասել։ Այսօր տարբերվում է, էլի պետքա խանգարենք Ազա քուրիկին, տենանք էլ ինչ է։ Խանգարեք, տենա մոտ է։ Այսօր դեգուստացիա արողները շատ են։ Մենք սպասում ենք, գա, կողքը կնենք։ Կարելի է։ Բա որ ես գիտեի 10-11 տարեկան եմ։ Մենք ենք։ Ոնց որ ինքը մեր Չէ, բայց ամառը ավելի աշխուժ է։ դիմացի հարևանի Հա, ոչ չէ։ Ամառը խեր աշխուժ, որտեվ իրանց վայրուղնիկուշները հետ էին, որ իրանք միանում են հավես են։ Ոչինչ, հեսա ամառը գալիս է կամաց կամաց։ Իրանք միտներն էլ են, փոքր երեխեներն տեղափոխվել են հոգի վայրերից, դասանից, փոխվել են, նորից աղջիկը։ բերումով են։ Էսի իրանց փառախոբն է, թունգա։ Արդի՞։ Նոր տարի ոչ իրանք կարացանք, ոչ էլ մենք այդ ճանապարհները։ Լենական։ Հա, ճիշտ է, ասում եմ Լենական։ Մարդ ես։ Անում, որ մեկ-մեկ գալիս եմ գործ եմ անում, այնտեղ էկրանտը խշում է, դե չեմ լսում, ինչ եք ասում, բաց եմ թողել։ Մեծ Էսա մեկ ձեր հետևորդներին, Համլետ ջան, մանրակրկտորեն, այս թառափ ձկան բաղադրատոմսը կմանրամասնենք։ Այո։ Լուսինեի հետ էս անգամ, տես օգնականներ ունեմ։ Տես ինչքան են օգնականները։ Հա։ Կադրից դուրս Քանի օգնականները։ որ անցած վիդեոյի մեջ որ նկարել ենք, տես թռուցիկ ենք ասել, Այո։ մարդիկ հարցնում են, թե այդ ինչ ազան պատրաստեց, չհասկացանք։ Հիմա կհասկանան։ Կարևորը համով կլինի, չէ՞։ Ինքը արդեն լվացած է, բայց ես մի հատ էլ լվամ։ Դե, Կլվամ երևի։ սկսենք աշխատելը։ Այո։ Դու էլ ես աշխատելու ապեր։ Կոֆե խմենք Հիմա հեսա։ երբեք կոֆե կախեմ։ Քիթը դուրս է մնացել։ Կտրտած բեր, ասում եմ։ Լավ, ես բերեմ դու կտրտի։ Հեսա գալիս ես Գոնե Դե էլի կեթա ես ասում։ Я չտենամ ինչ ասել։ Հա մաքրելը մարդիկ հա։ Ոնց որ սավ է։ Լսի իրանք որ նոր են իրանց ինչա մորթում ինչ են ասում։ Հա։ Իրանք հետո անդադ կարող է էփելու ընթացքում էլ թփրտան որ։ Այդ օրը բայց։ Հա, ես նկատել եմ, դրել եմ դուխովքում։ Դրել եմ դուխովքում, հելե գնացել։ Բայց այդ օրը Բայց ինքը դիլին դիլին, պատկերացնում ես։ Կարող են- անում էլի մկա։ Կարող են մեջտեղը այն բանը որ կա, այն շլանգը որ մեջն անում իրա։ Հա։ Ասեմ դրել էի դուխովքին, հելե գնացել էր։ Բայց բոլոր երբեմն էլ տենց է, իրենց մկաններին ժամանակ գործում է։ Կարող։ Բայց նույն օրը, հաջորդ օրը երևի չէ։ Չէ, Հեսա մի եկել վարդեմ համ։ Դե պահին էլի են։ Տեսել եմ մեծ ձուկը։ Ազա քուրիկիս հլենա ինչեր ունես դե։ Այդ մի կտորը ոնց որ հա։ Դե մեր գովասանագիրն է։ Գովասանագիր է։ Մեծ Մեկը հայկական Հա, չէ։ Էսի ռուսական ալիքինն է, մեկը հայկական, Դե հայկականի Մեկը ռուսական։ գույնը եսին էլ երևի դժվար է ստանալ։ Դանդաղ են հերթագրում։ Հա, բա բաժանորդագրում։ Հերթագրում, հա։ Դե Ռուսաստանի բանն է, չէ, պրոբլեմը, որի այնտեղ փակ է հիմա, այտենց YouTube-ը չի մտնում, կամ պետք է բանով մտնեն։ Չէ, օրինակ ռուսալեզու հետևորդները ավելի այդ առումով ակտիվ կիրթ են, ակտիվ են, հա, Ակտիվ են, հա։ ավելի բաժանորդագրում չկորցնեն։ Իսկ մերոնք մտածում են, դե լավ, նայել ենք, մեզ արդեն բերում է, Հա։ Բայց չեմ պատկերացնում, որ YouTube-ը սուրպրիզներով ա, մեկ էլ մի բան կլինի ու կկորցնեք մեզ։ Այո։ Ու մենք ու պրիտոմ դուսը ունենք 8 միլիոն հայ։ Հայ, հա։ Ու շատ դժվար է հայ բլոգերներին ընդհանրապես ալիքը զարգացնել, քանի որ շատ պասիվ եք։ Իմ Եթե մեզ սիրում եք, մեր հայրին սիրում եք, իմ ժողովուրդ ջան, մի փրկիչը ամաչեք։ այս աղջիկն է։ Հա։ Ես էլ ձեր պես Համլետի վիդեոները օրից մի օր տեսա, ասացի, ինչ լավ։ Եվ լայվով են, չէ՞, այդ են բանը։ Ինչքան հիշում եմ։ Լայվ էինք անում, Ազան գրեց։ Հա, գրեցի, Չէ՞, բայց միանգամ։ ձեր վիդեոն տեսել եմ մի երկու Հա, Հա։ դու որ գրեցի, Հա։ ասում եմ, Ու մտածել էի, որ Համլետը քո տեքն է։ ասում եմ, Վատ բան է։ տեսա, գրեցի, Մտածել էի երևի տեքն է, բանը գործ չունի։ Չեք անում նկարել։ Ասում եմ Համլետը սպասի, Ազան ա գրում։ Եթե իմ իմացած Ազանը, ասում եմ, դեռ մենք միշտ հետևել ենք, գրանցված էլ ենք, ասում եմ Համլետ, ոնց որ Ազան ա գրում, սպասի, հետո որ գրեցիք Ազան ջան, դու ես ասացիր, հա։ Ասի, լավ։ մամաս հին ճաշեփող է, չէ՞, ասենք հին ամեն ինչ կարող է։ Ես հին Բայց Ազայի եմ այդ հետևել։ ժամանակ նայում էր, թե Ազան ինչ է եփում, մեկ էլ հələ ելնում տենա։ Մեկ էլ ելնում է տես մի հատ մի երկու հատ բան, ու տես։ Այդ շատ լավ բնավորություն է, քանի որ Հա, իհարկե։ մանավանդ մեր հայ կանայք, դե բան չասեցի, ամեն ինչ գիտեն բան, բայց ասում են, դե ինչ նայեք, մենք արդեն ամեն ինչ գիտենք, ինչ նայեք։ Այլ։ Բայց ռուսները գրում են никогда не поздно учиться։ Մենք Այո, տես տարիքային Այո։ շատ մեծ տարբերություն կա, երևի սենց սուտ չասեմ, այդ իմ կոմենտների գերակշիռ մասը հենց այդ բաներից է, որ մենք մեծ ենք, բայց չենք ամաչում։ Այո, դա ճիշտ է։ Իմ պապին էր ասում, 92 տարեկանին քյորքս բան եմ սովորում։ Հա, ու նույնը հակառակը, հա։ Եկավ մեծ աղբեր։ Ատենակենով եկա, մենով եկա։ Մեր հրաշք անձնավորություն։ Ա, տավարիշ Գևորգյան։ Տավարիշ Գևորգյանն եկավ, ես քու ցավը տանեմ։ Հե, Տիկին Գևորգյանն եկավ։ Գևորգյանն է մնացել։ Նկարի Համլետ ջան, ասում են Ազա ջան, ջան։ Բարև, ցավը տանեմ։ Ազայի մեծ քուրն է։ Նոր տարին մեկ Բարև, ցավը տանեմ։ Ոնց է աղբերը։ Մեծ քուրն է, նա էլ ինչքան Շնորհավոր իմ։ Դու մի նայ, որ ջահել կնիկ ունես, Ազայի մեծ քուրն է։ Ես կինի աղջիկն է ասում։ Մեր հրաշք անձնավորություն։ Ձուկն ես նկարում թե ինչ։ Ձուկն ու մենք բոլորը։ Հեսա բռնեցինք։ Հիմի պետք է ձուկը, Քեզ ա նկարում, պապ։ հա, Էդի, հա, մենք ենք։ Ակոսես անեմ, հա։ Չէ։ Դա։ Լավ է։ Հեսա կոֆե ենք տնում, как раз։ Իրենք գալիս են։ Լսել էի կոֆե են տալի, ասում ենք Ասի կոֆե կա։ Էն ա, Կա, կա, կոֆե ձկով։ Կոֆե ձկով։ Չէ, սկզբից կոֆե։ Չէ, ասում է կոֆե խմես, թե թեյ, ասում է արագ։ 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 Բայց քաշած ա խմում են։ Քաշած ա։ Կադրում ենք նրան այդ հասարակից Ասա ոչ, ոչ մաքուր։ Ինչ կա բան։ Ինձ որ նստում նայում ես ոնց որ լայվ տելևիզոր է։ Հա, դա մի քիչ էլ երկու մետաս կտենաս։ Համար ոնց ա փոքր ա, չէ, ավելով երկար։ Հա։ Տես որ նայում ես։ Հրաշք բալեն չլինի քո վիդեոները սաղ կիսատ է մնալու։ Այս հրաշք բալիկը։ Ոչ թե կիսատ էլ մնալու, առհասարակ չեն լինի։ Այո։ Ինքը նկարում է, ես մոնտաժում եմ։ Գիտես ինչքան մարդ ա նայում այստեղ այնքան շողքերից ծերանք քեզ ով ես դու։ Հա։ Հա, բայց շողքերից։ Շողքերից, հա։ Շողքերի մեջ չերևա։ Հա, դե ինքը պրոֆեսիոնալ է շատ։ Մալադես, պրոֆեսիոնալ, հա, կարող է, բանի որ չի, հա։ Հա, բանի, ասենք խուփը բանը, դե փայլում է բան։ Լե ասեք, նման ա ինձ, թե չէ։ Բոյով չէ։ Մենք ասենք բոյով է։ Խասյաթով։ Նման է, նման է։ Ասում մամա, մեր լրիվ քո խասյաթը մնացածը չէ։ Հա, ասում եմ մեծ քուրն ա մաման, Ա, մամաս ա։ մեր ամենալավ հետևորդներից է։ Այս ինչքան ժամանակ ա համոզում եմ, ասում եմ, մամա, դարի մի բան սարքենք էլի, ամոթ ա, մարդիկ ասում են, Ազայի մաման, Ազայի մաման, մենակ պապային ես ռեկլամանում, բա մաման։ Էլ խաբար չէ, պապային ինչքան ենք ասում, Հիմա այ մարդարի։ Հիմա նոր շատերն իմացան, որ մամա էլ կա, պապան ազատ։ Ազատ չի, այո։ Մամա էլ կա։ Լավ, կոֆեն տնենք, շարունակենք։ Արի տավարիշ Գևորգյան, տվել են կոֆեն։ Երբ է։ Տավարիշ Գևորգյանը երբ է եկել արտասահմանից։ Որտեղ ուզում ես տավարիշ։ Լսի։ Մամա ջան, եկանք Արամը եկեղեցու հայաթը կայանց, ասում ինչ ես անում, ասում եմ մոմ եմ վառում, որ Ազայի նման կնիկ ունեմ։ Ճիշտ էլ ասում է։ Դա։ Բարև ձեզ։ Բա այլ նայ։ Ես էլ եմ ուզում այդ ամ եկեղեցու։ Հենա, ահա, տես, չէ։ Լավ բերել ա, մեր Բա, մամա ջան։ Так что, մամա Ինչով խանգարեմ։ Կարակ խանգարեք, որ Տոմատ խանգարելու վլոգը։ Պետքա կուլտուրական, չէ, խոսանք։ Տոմատի մածուկ, սերուս, Լիանկասի Սմետան։ Մեր ոսկեղենի քայրենը չենք աղավաղելու։ Այո։ Օրինակ Լոլիկը, քեյչը, սերուս, տոմատի մածուկ։ Լավ եմ ասում։ շատ։ Բա թթվասեր է։ Այ եթե ուրիշ բան ասել։ Լավ, ազան մեր դասա։ Ինչ օգտագործում ես, թող բերեն ռեկլամով օգտագործես։ Որ անունը տանք։ Առաջ ասեմ, տես շարում էինք, ասում եմ, բանը չէին ֆիքսվում այդ դրանց բանը երևաց, չերևաց։ Հետո որ մի քիչ հայնացա, ասացի սրանից то ոչ մեկին է չեմ ֆիքսելու։ Այո։ Հարկին կանչեք, թող գա օգնի ձեզի կատարվի։ Իսկ եթե ուզում եք ֆիքսվի, տվեք ձեր Չէ, թող չտա։ կամ տվեք լավ։ Մեր հայերը Instagram-ասեր են։ Այո։ Պետք է Instagram-ում տենց ինչ-որ կերպ դրսևորես, որ ռեկլամներ առաջարկեն անենց, ոնց որ YouTube-ում տենց այդքան ակտիվ չեն։ Ոչինչ։ Կանի։ Կլինի։ Ակտիվացնենք։ Դա էլ կլինի։ Կամաց, Այո։ Հիմա դու Կաբլուկներս չհագնեմ, լուրջ ջան։ դե մեկը մյուսին։ Մենք հիմա սուս ձեն չենք ան։ Ես կաբլուկով եմ։ Ես Հետո տենում են ասում, բայց բավական է բոյում է երևում։ Բայց դրա Բայց որ ալարմ եմ, սենց եմ անում։ լավ սովորում ես։ Բալետի պարում, սենց կանգնում եմ, լավ լինում, կարագ Ձմեռ պապին ինչ էր բերել։ Լեգո է բերել։ Հա։ Սնե դու պանիրը քերես, թե Տենում ես ինչ լավ բան ա բերել։ Սենց հենց իրանց էս Ձմեռ մաման, պապան։ Մեկնակս եմ սրում։ Ամլետ ջան, ամենաշատ տրվող հարցերից մեկը ասում են, «Ազա, ո՞վ ա ձեր դալակները սրում»։ Ես։ Այո։ До чего техника дошла? Ահա, հիմա կանգնել եմ ոտնաթաթերիս վրա, ժողովուրդ ջան, որտեղ խոսանք։ Լուրջ ջան, Որտեղ ուզում ես։ Հիմնական խոսածը դու ես։ Հա։ Որ կաբլուկ չհագնեի։ Լուրջ ջան, ուրեմն անցած անգամ որ դուք ինձ հյուրընկալվել էիք, դեռ մի հատ խիստ աղջիկ ունեմ, հենց մի հատ ոչ կիրթ բան եմ ասում։ Կիքս է։ Կամերա վրա զանջատում է, հա, մամ, ստե սխալ արեցի նորից։ Բա ժողովուրդ ջան, էդ էլ մեր Այսօր պարզ ա։ կադրից դուրս պահելն է։ Այո։ Հա, այնտեղ ձեր հետևորդների կողմից շատ հնչեցին հարցեր, թե բա էդ ինչ դուք էր պատրաստում ազան, այտենց հապճեպ սարքեցիք, ասեցիք, խոսացիք, խնդացիք, մենք էլ չիմացանք։ Այո։ Հա, չնայած որ բաղադրատոմսը Ազայի ալիքում կա, Այո։ հա, բայց դե մենք չենք զլանա, նորից կկրկնենք։ Ուրեմն վերցնում ենք թառափ տեսակի ձուկ, իհարկե կարելի է վերցնել նաև, ասենք, իշխան, բայց դե այս տեսակով ավելի համեղ է ստացվում։ Կպատրաստենք թանձրուկը, որի մեջ պետք է մարինացնենք ու շատ հեշտ բաղադրատոմս անել, որ չեք պլանավորում ալել ինչ-որ մեկին։ Անմիջապես։ Հա, շատ հեշտ է ու շատ համեղ։ Ուրեմն Լուսինեն մեր համար հիմա պանիրը կքերի։ Դու գիտես չէ, Լուրջ ջան, չսիրած գործերից։ Հա, դրա համար։ Դրա համար է։ Չէ, ես խնդիր չունեմ։ Բայց ես տեսել եմ, որ դուք պանիրի հետ խնդիր չունեք, անդադ պանրային ինչ-որ բաներ եք, չէ՞, պատրաստում։ Այո։ Հա։ Էս ես փորձեմ ձուկը։ Այս ամբողջը պիտի քերեմ, հա, ամբողջը քերեմ։ Հա, երևի շատ կլինի, մի քիչ տակը կթողես։ Հա, Համլետ ջան, այս ձուկը շատ վտանգավոր ձուկ է։ Ես ինչքան որ պատրաստում եմ, միշտ զգուշացնում եմ, որ տան տիկինները շատ զգուշորեն իրան նախ եւ առաջ մաքրեն, թե չէ ինչքան էլ համեղ բան պատրաստեք, այդ ոնց որ էլ չի Իր այդ երևա փշերի պահն Հա, է, ասես։ փշերի պահը։ Հիմա տեսեք, ճիշտ է, խանութում մաքրել եմ մեզ համար։ Հիմա ես ստուգում եմ, այսպես անցնում եմ։ Եթե մաքրած չլինեն, տեսեք, չորս կողմից ինքը փշեր է պարունակում, անգամ այստեղ մեծ փշեր են։ Դրանք բոլորը պետք է հեռացնեք։ Եթե չեն հեռացրել ձեր մոտ, ուրեմն վերցնում եք ձուկը այսենց, պոչի կողմից բռնում եք ուժեղ ու դանակ այսպես դնում եք, այսենց տանում եք, անդադ տանում եք, ինքը սաղ պետքա դուրս գա, հետո մատով կշոշափեք պարտադիր, մարդս էլի ոչ ոք չխեղդվի։ Ահա, պապ կտրեմ։ Պապան, Հա, պապին չի ուզում խանգարի։ հա, պապին Հա, հիմա մաքրելուց հետո, լավ լվանալուց հետո ձուկը պետքա Դանակը ինչ է սուր անա։ Տեսար ինչ սուր դանակ է։ Ահա, հիմա ինչպես կողմնորոշվենք հաստության լայնության առումով, հենց խաղերից։ Կամ այսպես մի քիչ աշխատի։ Հաստատի չափով։ Ես այսօր օգնական եմ։ Այսպես ենք անում։ Կտրատում ենք։ Շատ սուր է։ Զգուշ Եթե ձուկը շատ լայն է, կարող եք նաև այսպես մեջտեղից էլ կտրել, ոչ մի խնդիր։ Էսթետիկայի համար էլ սրանք կհանենք։ Ինձ թվում է ոչ բոլոր եվրոպական երկրներում այս ձկից կլինի։ Հիմնականում դժվար է։ Օրինակ մեր մոտ շատ դժվար է, չկա։ Բայց ոնց որ Բելգիայում կար, չէ՞։ Բելգիայում կար, հա, Գևորգ Ջազյան տեսել եմ որ պատրաստել է։ Գևորգ Ջազյան ու Ժորժ։ Գևորգ Ջազյան։ Ու Ժորժը։ Գևորգ Ջազյան, հա։ Ես սովորել եմ։ Ուլը պատմի Գևորգ Ջազյանի պատմությունը։ Գևորգ Ջազյանի պատմությունը, դե Համլետը զանգեց, իմացան որ պիտի գնանք, Գևորգ Ջազյան զանգեց։ Համլետ ջան, ինչ սարքեմ որ գաք ուտելու։ Համլետ դե ոչ մի բան, Ասի կոֆե խմենք, ահա։ Ժորժ ջան, մի հատ կոֆե խմենք, գնանք, ասում եմ, ասի Գևորգ Ջազյան, ես ուզում եմ քո ձեռքի քյաբաբը, որովհետև միշտ եմ, հա, անկեղծ։ Անկեղծ Ես ուզում եմ որ քո ձեռքի քյաբաբը փորձեմ, մեկ էլ Ու ես ինչ օրն եմ գա։ Ու Գևորգ Ջազյան սենց արեց։ Լավ Համլետ ջան։ Ասեց լավ Համլետ ջան, լուսնեն քյաբաբ կուտին, դուք էլ կոֆե կխմեք կգնաք։ Ու Հաջորդ օրը հաջորդ օրը Տենց էլ աներ։ Արել, անելու էր, անելու էր։ Հաջորդ օրը զանգեց։ Հա։ Եվ Եվ զանգեց Համլետ ջան, խաշի հետ ոնց եք, սենց արեց, տո լավ ենք, խաշ էլ ենք ուտում, քյաբաբ էլ ենք ուտում, ամեն ինչ էլ ուտում ենք, ասի, էլ չեմ ասի որ կոֆե ասի, տո խաշ էլ կուտենք, քյաբաբ էլ կուտենք, Ժորժ ջան։ Ամեն ինչ էլ կուտենք։ Գնացինք եւ ամեն ինչ էլ Շատ համով, իրոք շատ, Ու մեր շատ համար համով։ սիրուն վիդեոներ նկարեցինք։ Ու թեովա Գևորգ Ջազյան։ Աժան, էսի Հա, դիր կողքը։ Հա։ Գևորգ Ջազյանին էլ բարև, Անյա քուրիկին էլ բարևներ, բոլորին բարև։ Ու Մեր ցուրտ Հայաստանից է սա։ Ազայի, Ազայի մոտ, Ազային էլ այնքան վիդեոներ ունի Գևորգ Ջազյանի հետ։ Հա։ Էս վերջում Մարտունի էին գնացել։ Վիդեո նկարեին։ Այո։ Հա, այնց գյուղում։ Էլի ենք տալու, ամառը պիտի եթանք։ Անցկացրել։ Կգնանք միասին։ Որ ամիսն էր, բայց։ Ձեր հարսանիքի ամիսներ, բայց ցուրտ էր, այն իրիկունը սեպտեմբերի։ Սեպտեմբերի, հա, սեպտեմբերի վերջերն էր արդեն, Հա, ճիշտ է։ սեպտեմբերի 18-ից հետո սկսեց շատ Ցուրտ էր։ վատանալ։ 23։ Ձկան սոուսով ձեր խոսակցությունը կտրենք։ Ուր հասանք։ Հիմա ինչ ենք անում, ժողովուրդ ջան, ժողովուրդ։ Հա, մի անգամից սրա մեջ սարքեմ։ Հիմա մեզի Լուսինեն կօգնի, մեզ այս լիմոնը շղարտ-շղարտ, բարակ-բարակ, Բարակ։ կկտրատի։ Բարակ, բարակ։ Կիսալուսնաձև, կիսալուսնաձև, հա։ Դրանից հետո էլ պամիդոր էլի կկտրատես, լոլիկը։ Ես էլ պատրաստեմ սոուսը։ Այո։ Թանձր։ Այո։ Համ պատրաստում ենք, համ սովորում ենք։ Հայերեն դասի ենք եկել։ Հա։ Ազա ջան, սենց լավ է, թե Հա։ շատ։ Չէ, լավ է։ Հա։ Ահա։ Ուրեմն մեզ հարկավոր է տոմատի մածուկ։ Լուսինեն ես բոլոր բաղադրիչների հստակ չափաքանակը կտամ, կգրի, որ համ ես ունենամ, համ էլ հետևորդները։ Դուք էլ կպատրաստեք, ձեր կարծիքը կհայտնեք։ Չէ՞ Լուս ջան։ Ես իրոք ամառը որ փորձեցինք, շատ, շատ, շատ համով էր։ Բախի չեկաք հետո։ Ժամանակ չունեցանք։ Բա։ Հիմա այստեղ ավելացնելու ենք աղը, իմիջիայլոց ուշադրություն դարձրեք, որ մենք ձուկը ոչ մի ձև չենք համեմել, ամբողջ համեմունքը այս թանձրուկի մեջ է։ Ինչպես նաև կարմիր աղացած քաղցր պղպեղ, ձուկը այդքան էլ բարեդրացիական Ամբողջը հարաբերությունների կտրեմ, մեջ չի կծվի հետ։ Հա։ Այստեղ կավելացնենք, տեսեք, աչկաչափով եմ անում, արդեն մտածել եմ մի փոքր ձիթայուղ, ցանկացած տեսակ ինչ որ կա ձեռքի տակ։ Ու կխառնենք։ Մյուս գալուց մենք կբերենք ձիթա։ Ձիթայով։ Այո։ Այդ Տավարիշ Գևորգյան այնքան ա բերել։ Տավարիշ Գևորգյանը Բնականը կբերենք իսկական։ պետական ա բերում։ Բայց ձերը մի քիչ դառնա, հա, ոնց որ։ Դե հա, ինքը բնական է։ Ինքը որտեղ հենց թարմը քամած ա լինում, մազը։ Ինքը իրան որ հոտ ես քաշում, թարմը Սառը քամածը, զտված, հա։ Ոնց որ տերևի հոտ։ Ոնց որ տերևի, խաղողի տերևի հոտ ա գալի հետաքրքիր։ Մենք արդեն սովորել ենք, մարդկա չի, հա։ Լավ, խառնում ենք։ Այստեղ մենք հնարավորություն ունենք աղը փորձել։ Տեսակի լավ է բան է սա։ Հա։ Հետո մոնտաժի մի քիչ լավ է։ Մեր հայկական աղերը շատ աղի են։ Աղի են, չէ՞։ Օրինակ, այդ ինչքան որ լցեցի, դա երևի երկու անգամ ավել լցեց մեր մոտ։ Ձերը անալի է։ Հա, հա, համ չկա։ Հա։ Օրինակ Մարիանան հələ սովոր չի։ Հա, լսում ա, լսում ա, ասում ա։ Հա, իմ ճաշերը հələ Բաբա որ աղջիկ։ անալի են ստացվում։ Մեր աղը քաղցր է։ Կարող ենք պես որ լցել։ Ինչ լավ է, չէ՞, իմ աղջիկ նստել ա, աշխատում եք դուք։ Հա։ Պարզ նստել նայում են։ Սովորում Հիմա այս ձկները Ուզում եմ։ տեղափոխում ենք թանդրուկի մեջ։ Մասի եմ բաժանում, բայց հիմա չեմ բաժանի։ Թող մնա։ Չեմ տանջվել։ Այ, էլի։ Ազա ջան, սենց։ Հա, Հենց սենց երկու մասի։ Հա, դե գիտեք, եթե լավ առատ այդ լոլիկի սեզոնն ա լինում, վերցնում ենք սովորական լոլիկ, բայց այս պահին իհարկե էլի այդ լոլիկները կան, բայց այնքան Համ էլ համ ոչ չունեն, բնական ճիշտ համ ասած։ ունեն, Հա։ դրա համար Արհեստական։ Հա, այս չերիները գոնե էլի հարմար են։ Հիմա տեսեք։ Ունենք այսպեսի մի բան։ Այս վերջերս նայեցինք, որ քավորին էիք ճանապարհում, Այո։ այնտեղ մի հատ մարդու բարևեցիր Գերմանիայից։ Ապոգեվո։ Հա, հա, իրա տղեն էր։ Իրա տղեն էր։ Իրա տղեն էր։ Հա։ Հա, առաջին անգամ ես ձուկը պատրաստեցի Ժորժի հետ հանդիպման։ Անտածարգելուց էդ եմ հիշում։ Բնականաբար Հայաստանում։ Այդ Հայաստան Էդի էր։ հա, դուք քավորենց էիք ճամփում, այդտեղ Չէ, դու քո այդ պատրաստած։ Հա, մենք Ժորժի հետ Հա, Առաջին շատ անգամ։ տեսան։ Հա։ Լսել եմ էդի շուտ, շուտ։ մի 7 Հա, 6 տարի հա։ առաջ։ Այն որ ցույց տվեցինք մի օր, որ ասեցի, նայե, Հələ մենք Ազան ասի մասի ենք։ Գևորգ ձաձայի հետ Հա։ վիդեոյի։ Այո, Դե իրանք միշտ իրանց վիդեոների մեջ են, միշտ։ այո։ Մենք ճիշտ ասում, Ազակուրիկ αերոպորտում տեսանք, Ապոգևո աղբեր։ Որ իրանք նայեն, կհիշեն այս ձուկը։ Այո։ Առաջին անգամ իրանք կերել են ու շատ են հավանել։ Ազակուրիկ, ռուսերեն կրթություն ունես, թե սամոչկա։ Ռուսերեն, հա, Սլավոնական ինստիտուտն եմ ավարտել։ Դրանից առաջ էլ Ռուսաստանում եմ սովորել, որ հարց շատերը հիմա էլ դրսում տեսնում են, գիտեն ինչ գործ ունեմ ստեղ, գիտեն բան Ռուսաստանում եմ Հա։ սովորել, չգիտեմ, խի ա տենց իրանց մոտ ասոցիացիոն, բայց տենց է, մի խոսքով, առաջի դասարանը Հայաստանում եմ ավարտել, գնացել եմ ու տենց Ռուսաստանում եմ գործ ավարտել եմ, եկել եմ Հայաստան, լրագրողի բաժինն եմ ավարտել ու բացարձակ չեմ աշխատել։ Այո, բայց բան պակաս չէ։ Բայց սիրում եմ։ Բալաբալալ։ Գտնում ես, բայց այդքան ռուսական կրթություն, բայց հայերենը։ Հա, հայերեն օրինակ մարդիկ Չէ, հա, ասեմ, որ նոր է եկել Այս երեխի Ռուսաստանից շնորհիվ։ Հայաստան, հա, շատ այն։ Նենց բառեր կար, որ ես կարա լրիվ ուրիշ իմաստով Չէ, ակցենտը, ակցենտ, մակա Ռուսաստան Հա, ակցենտ։ անգամ մի քանի տարի մնալով ինքը ակցենտ ա ձեռք բերում, բայց Էդի ակցենտ չէ, էդի ձևականություն ա։ Կարա լինի, էդ էլ կարա լինի։ Մանավանդ նրանց կողմից, ովքեր Ռուսաստանում են բնակվում։ Հա, կարա։ Ասենք 25-ից հետո։ Հա, էդի իմ կարծիքն ա։ Այո։ Դու իրավունք ունես կարծիք ունենալ։ Ես իրավունք ունեմ, հա։ Մեկ էլ կարծիք ա։ Ու դնում ենք թուղթը։ Հա։ Չէ, դրան թուղթ չեն ասում, չէ։ վերցրեցինք, հա, այս Յուղաթուղթ։ Կալկա։ Պրոտեինի։ Ձևաման, ձևաման չի, ժողովուրդ ջան, շատ եք հարցնում, թե այս ամանները ինչու եմ ես շատ կիրառում, քանի որ սրանց մեջ ավելի լավ ա, թե հացը թխվում, թե խմորեղենը Ինքը թխվում եւ բանը, այլն, եւ այլն։ ալյումինը մաքուր, Հա, հա, հա։ ինքը շատ լավ են եկել։ Ժամանակին մեր մեծերը սրա մեջ Այո։ են, ճիշտ ասած, չեմ պրոպագանդում հիմա։ Ու ինքը չի վառում Ես տարբերությունն երբեք։ եմ նկատել այս հիմիկվան Ճիշտ է։ այն բան, հա։ Չէ, շատ ճիշտ ես։ Բայց եւ այնպես պարտադիր յուղաթուղթ ենք փռում, քանի որ հիմա ես անձեռոցիկով էլ ինչքան էլ լվացել ենք, ասենք սրբեմ, ինքը սևանում է, չունեմ շատ էս։ Դե ալյումինի ձևանալու է։ Հիմա չեմ հասկանում։ Այսպես, հիմա ես հերթով կարգով շնորհքով կդասավորեմ այս ձկները։ Համլետը չի սիրում, բայց ես սիրում եմ ձեռնոց։ Այո։ Ես չեմ սիրում։ Համլետ ջան, որ ես մի օր այդ մսի ֆարշը այս ձեռնը մաքուր ձեռներով խառնեմ, ես հետո 3 օր ձեռներիցս հոտ եմ քաշել։ Լավ Դրան բան։ ինչ կասես։ Էլ չեմ ասում կարակ։ Ինձ դե ասում եմ, ովքեր ունեն այն բաներից, այն քիմիական սրեստվաներից, որ մաքրում է ձեռքը, տվեք, թող ռեկլամանի, համար ձեռը լվա։ Աջ ձեռը։ Ձեռնոց չեմ տալու։ Չէ, չէ, մենք ա ձեռնոցով եմ խառնել։ Նա, ես քանի չգիտեմ այս ձեռնոց սարքողն ով է, ոնց է փաթաթե, դրա համար չեմ վստահ։ Հաց թխողին էլ Ձեռնոցի բիզնեսը կանգնելու է։ Չէ, ես գիտեմ, որ դու ուղղակի հոտի համար, ոչ թե Բայց բան, շատերը հիգիենա։ կան, որ չեն սիրում մսին Այդ ձեռքով պրիմոյ կպնեն։ կոնտակտ հա, այդ մսեղենի էլ չէ։ Կաթնեղենի բան։ Հա, հիմա ես sense կշարեմ, լուսնյակներ։ Կիսուրը դա ասում լուսնյակս։ Հա, Իրանից ենք սովորել։ Մեր Հա, լուսնյակներ սիրուն հերթով կարգով շնորհքով ամեն մեկի վրա Շարեմ։ մի հատ կիտրոն, մի հատ ինչ, լոլիկ կիսատ լոլիկ։ կդնի։ Լուրջ ջան։ Ու այնտեղ, Իրար օգնենք ու չօգնենք։ ահա, ու այնտեղ մենք արդեն մոտավորապես Սենց դնեմ, թե սենց Չէ, հակառակ բանը, այսպես։ Հա, Մեկն ամեն դե, մեկն դե։ Հա, լավ, պարզ է։ Էսա դասատու ծեծելու է։ Լավ, պարզ է արդեն։ Ինձ էլ են սենց ասել ժամանակին, կլինի Լիլիան չկար։ Ահա։ Հա, այս բաղադրատոմսը տենց գիտեմ։ Շատ հին պատմություններ, այս բաղադրատոմսը։ Այսենց անենք, որ տեսքը Հա, դու Պահպանվի։ այնքան մանրակրկիտորեն ես ամեն ինչը բանը։ Պահպանվի։ Բա, այդ որ այս վերջում կրուասան էիք պատրաստում, Հա։ ասի մամ, ես հետի մեռնեմ, չեմ պատրաստի։ Չէ, շատ եմ սիրում Ազա ջան։ Դու սիրում ես տենց Խմորեղենի հետ Վազնյան, կապված ամեն այդ Վազնյան ինչը, հա։ սիրում ես մի բանի համար, ասել ես մի բանի համար այդքան չի։ Հետևորդներից գրել են Լուսինե ջան, ինչ համբերություն ունես, ասեմ ունեմ, Հենց այդ այդ։ մեկը ունեմ, ինձ բնական տվել է համբերություն Աստված։ Տեսնես ինչ է դուրս գալու այդ բաղադրատոմսից, հա։ Այդ ես չեմ սիրում, ոչ տորթեր ձևավորել, ոչ բան։ Այն հեշտ Չէ, հասարակ։ սիրում եմ։ Ու իմ կարծիքով ստացվում է լավ որոշ չափով։ Հա, հա, մալադեց։ Ձեռքից լավ ես, հələ ասատենամետով էր վատ բաներ գրել։ Բլոկ ենք անելու հեսա իրար հետ սաղին։ Կարա լինի։ Հա, բա։ Չէ, Բայց չեն գրում։ ոչինչ։ Բանան, կարծիք հա թող հայտնեն։ Հա տեղին հայտնեն, Համլետ ջան, որ չգիտեն, ուղղակի ես է կարամ նստեմ կարծիք հայտնեմ։ Դե ճիշտ ես։ Դե նայած ով է գրողը, ինչ հոգեբանություն կամ ինչ հոգեկան աշխարհ է։ Հա։ Ոնց որ պամիդոր շատ եմ կտրել։ Չէ, Ոչինչ, որ չէ, սենց ինքը իրար բան է, վրա Համլետը լինի։ գնա։ Հա, այնտեղ, հա, ոչինչ։ Համլետը կուտի։ Հա, էս է, պանիրով փափուկ բան է։ Ասի, բայց Որպեսզի Մենք ես ուզենք, չուզենք, սենց պիտի լինի, Ազա։ Հա, մի քիչ ես խտացնում, հա, այս գլուխն է դնեմ ստե, չմնա վրես էլի, Այ, թող գնա։ ասենց խոսակցություն գա վրես։ Հիմա պանիրը լուրջ ջան։ Այդ պանիրն էլ։ Մի քիչ լցնեմ, Ամեն մեկի վրա ասես փնջով դիր։ փնջով դնենք։ Ուրեմն։ Դուք սիրում եք, չէ՞, տես պանրային ուտել։ Oui։ Սենց լավ է։ Հա։ Ի դեպ, այս գաուդա տեսակի պանիր եմ ես օգտագործում, կարծում եմ սա Ամենալավն է ամենա ինքը, հա։ հարմարն է։ Որպես հալվող պանիր ինքը ամենալավն է, ես էլ եմ այդ օգտագործում։ Օգնեմ։ Չէ, ուրեմն տաքացրել ենք ջեռոցը, իմ դեպքում 240 աստիճան։ Զգացվեց, որ բացեցիր։ Հա, ես տեսեք, ես մի քիչ այս կողմի վրա եմ դնում, որտեղ այն կողմի վրա ուրիշ բան եմ դնելու։ Խառնում ենք ոչ։ Էլի կա։ Հա։ Այս մեր հայկական ուտելիքն ենք դնելու։ Ոչ մի բան չկա ոտերի տակը, իրա զավասկոյ բոյնա։ Ոնց որ ինքը գորով է։ Այո։ Էպի հաստատ չեմ կարող ապրել։ Ա, ես ու դու մեջները քաշված ենք։ Բանը Համլետը հարսանիք կարմացում, պետք է կաբլուկ հագել։ Ասում եմ, ես ինձ ճնշված եմ զգում։ Բա եկել են, այն երեք չի բան, կոլոտենք մի հատ էլ Հələ մենք լավ ենք, Հովիկի աղջիկների ընկերուհին են, 2 մետր բոյով են։ Այ Աստված ջան, այգից էլ բոյով են։ Ասում եմ, այ աղջիկ ջան, դու գտնի 3 մետր շատ չէ, վատ է։ Անկեղծ ֆլեքսեն, Չէ, այդպես այդ աղջիկը չափից շատ բոյով։ Հա, ինքը չափից Իրան հիմա այդ կողակից էլ է։ Իսկան բոյով է։ Վաղակից բոյով է։ Հա, վաղակից բոյով է։ Դասի ես վաղը։ Դասեր սովորել ես։ Հա։ Վաղը կսովորես։ Ժամը քանիսին ես դաս։ Առավոտվա թե ցերեկվա։ Առավոտվա ես, հա, թե ցերեկվա։ Առավոտվա։ Հա։ Ցերեկվա չկա ստեղ։ Չկա։ Ցերեկվա չկա, չէ՞ դպրոցում։ Նայած դպրոց, հնարավոր ա լինի։ Դու որ դասեն ես։ 9։ Բան չմնաց։ Երկու հատ։ 10, 11 թե 10։ Դե չէ, ես 9 պրծնում եմ ստեղ։ Հա։ Մինչև 9-րդ դասան եմ։ Հա, հետո էդ նա մասնագիտական։ 11, 12։ Հետո Ոչ չկա։ Հիմա չկա բան սարքել։ Ոչ խանութ կեթա, ոչ է կնկարեմ։ Էս դնում ես ընդ։ Հա։ Կողքը ազատ տեղ ա տեսել։ Կողքը ազատ տեղ ա տեսել։ Հա։ Ձեռնոցս բերեմ, Համլետ։ Ձեռնոցը բեր, աջ, աջ ձեռի։ Ահա, Լույս ջան։ Հիմա դե սրա բաղադրատոմսը այդքան էլ կարևոր չի իմ կարծիքով, որտեղ մեր հայրը առանց սրա չեն դիմա։ Բայց պապայի կարծիքն է, ուր ա։ Պապան։ Պապը լայտ էս նորմալ եմ, էս սրա նորմալ։ Բաստորում էլ լավ եմ դրել։ Ինչ արել ասում։ Ինչու մանա այդ մարդուն չի փորձել։ Տեսքից կերևա։ Հոտից կիմանա։ Հոտից Հոտը անուշ տեսքից։ եկավ, հա։ Հակառակ կողմը գնա։ Լավ եմ դրել։ Ռուսերեն ասած видно, чья шкура։ Чья шкура։ Այո, հա, տեսար։ Իմ դպրոցն է, էլի։ Այո։ Ասուշկա ես դնում արա։ Ուրեմն իմ դպրոցը չի։ Չի մտնում դուխովկա։ Այդ դասին բացակայել է։ Սենց դնեմ կլինի։ Էսի առաջի երկրորդ դասանի Դե մի հատ մեջ տեղ չի անելու։ Ինչքան բանի պապ։ Հիմա այս սրա մեջ ինչ ենք լցրել։ Աղ եմ լցրել, կարմիր բիբար եմ լցրել չափի մեջ, քանի որ շատ կարմիր բիբար չի կարելի անել, չորանում է երեսից միսը։ Հա, ու մենք սիրում ենք սոխ ու Ռեհան։ Աղ, սոխ։ Որ չայ ենք դնում, ուրց։ Ուրց։ Ռեհան չէ։ Բայց շատ անուշ է հոտը, հա, բայց։ Ահա, էսի իմ մանկության խորովածն է։ Շտասի։ Շկոլա։ Այդպես հեսա ոնց եմ տեղավորցնում։ Այդպես երկար դիր։ Այս մեկը դիստե։ Դա հակինը։ Չէ՞։ Հա։ Տես ոնց տեղավորցրեց։ Այս սրա տեղը էսի դիտեմ իր։ Փոխեմ տեղը։ Փոխե, այդի հանի։ Լավ է։ Ասա մի սով վառել։ Ես էլ սա պիտի։ Շորժային անգամ հարցրի։ Ահա։ Ահա, ասում տեղ չի անում։ Ուլուկի։ Պիտի ես է։ Այդ ես եմ, ես եմ, ես եմ, ես եմ։ Վիշի ակադեմիայի դասատուն էր ասում։ Ուրեմն ուրցով ենք մենք համեմել, կարող եք ռեհանով համեմել, ցիտրոնով չէ։ Ապրես։ Ասես շուր կտամ, Լույս ջան։ Ահա, դու վատնում ես։ Չասի քանի գրադուս ես դնում։ 170։ 170 չէ, 200 կարող դնես։ չի։ Հա? Կարադառնում։ Որ շուտ լինի։ Չէ, դե ջեռոցների տարբերություն կա, օրինակ, եթե գազով ջեռոց լինի, 240-ի տակ դնեք, Էս ինչով է գազով, չի։ կեթային աշխատի։ Չէ, էսի բան է։ Հոսանքով է։ Հոսանքով է 220-ից 240։ Մեջտեղի Բայց հոսանքով է, հատվածը։ ինձ թվում է ավելի լավ է։ Հա, հոսանքով Ես չեմ Ես հասկանում։ երկուսն էլ օգտագործել եմ։ Ես Մենք մենակ ուտում ենք։ օրինակ, ես էլ եմ օգտագործել օրինակ ընդ, բայց Այ, իմ ես էլ։ համար հոսանքովը ավելի լավ, հատկապես խմորեղենների համար ավելի լավ։ Ավելի լավ։ Ավելի լավ, ավելի հավասար է։ Ապրես, կարողանում ես կառավարես։ Հավասար է, ու Իսկ կարող ես գազինը, քեզ հա, ինչքան պետք է։ ահա, գազինը կարող է ինքը հենց ինքը իրանով Դες կամացանա գազը ուժեղանա, հա, էդի որ իրան տակից ես միացնում։ Այ, Հետո պիտի ստիպված բացես։ ես երեսը կարմրցնես, Պիտի բան, բացես իրան, որ Ռուսաստանը տակից միացնես, ինքը էլեկտրալիցը երկուսը միաժամանակ չի միանում։ Հա, հա։ Բայց մեր շենք գազ չկա։ Բայց Ռուսաստան շատ շենքերում չկա գազ։ Մեր շենքում Հիմնական երևի չկա։ Բայց էլի թխվում էր էլի։ Չէ։ Բայց մենք ում տունել ենք, հաց չի լինի, հա, թե Դու ուզում ես էկլեր անել։ Հա, հիմա արգանները, արգանները կային, որ հին տները, վիսոկները շատերը Այս նավաստրոյքի ինչ կա։ Մինչև իրան բացում ես, որ էկլերը չի Նավաստրոյքը հավասարում է 22-25։ Նույն ձևի էլ համարյա սալոնի խմորները չի։ Դե բանա, հոսանքը։ Սկզբի ժամանակ բաց ես, չէ՞։ Գաթայի վրա կարմիր։ Ապահով է։ Ես չեմ սիրում, մի անգամ եմ ունեցել ու էլ չեմ։ Ասում եմ, հա։ Բայց հնդուշկեն շատ լավ է, շատ լավ, ես չեմ հիշում, դեինը այ։ Էդի մեջն է, պատատի թավանոց։ Բայց գազովի մեջ վենտիլյատորը շատ ուժեղ չի հավառնի։ Հա։ Ուզենք թե չուզենք։ Անմարդա հարցնում Աղաջան է դուխովկի անունը, Ռուսաստան հարցնում ես, դե դե հիմա այդ Քանի տարի է իդի։ Դրա համար հիմա երևի այդ թաղանոսերի մեջ մեծ վենտիլյատոր։ Ես որ արել եմ, չեմ, տես չեմ խորացել, նա այդ թվին ինձ պետք էր ասենք մեծ դուխովկա։ Քանի տարի է այդ արդեն։ Մեծ տարի է, բայց ուզում եմ հանել իրան։ Բայց վերևին առանձին է, չէ՞, ազան։ Ամերիկյան դուխովկա որ ամերիկյան որ ձեռը Հա։ Վերև էլ ա հարմար, գիտես, վերև էլ ա հարմար։ Հա, ինքը ոնց որ ընդհանուր է, համ տակն է հարմար, համ վերևն է հարմար, սենց մոշնի է, էլի։ Չէ, ուզում եմ ասեմ, որ բարձր ես դնում դուխովկեն։ Հա։ Էդ եմ ուզում ասեմ, բարձր ես դնում, ինքը շատ հարմար է, հա, էդի հարմար է, ուղղակի կողքերը չի վառվում այդ մեբելի։ Չէ, չէ, ոչ մի բան, մենք ընդեղի տունը ես արդեն ես ինչ քան տարի օգտագործում Չէ, բան չի նվազել, չէ։ Ոչ մի բան, մի անհանգստացի։ Ինքը շատ լավ է տենց։ Դե այն որը որ տաքություն է տալի, այդ մասը մի քիչ կարմրացնում է։ Չէ, չէ։ Մի քանի գրադուս է բերել։ 220-ից 40։ Ու ես ընդ այդքան էլ օգտագործում եմ, Քանի որ տարբեր բաներ եմ գտնում, ասի զավակոսիրի Չէ, չէ, նախորդ։ Չտեմ արել։ Շկոլան անցար։ Всё։ Հիմա անցնենք բամբասերին, հա։ Օքեյ, տվեց։ Բան։ Էսի այն բանն է, ոչ։ Անում ես հենց կաստուկ եկով էլ դնում եմ։ Շատ սիրուն այլ է։ Ստեղ էլ ուտում եմ։ Տակը կաղամբ։ Տակը Անանասով ես էլ եմ մի անգամ սարքել։ Ուղղակի կաղամբ չէ, Համլետ ջան, էդի սալատ Սալատի կաղամբ կարելի ասել, հա։ Ինչ Այ, հիմա լսի, կուզեն իմանան ոնց ես անում, որ այտենց ֆորմի մեջ ես մնում։ Ինչ եք ուտում դուք։ Ամեն ինչ էլ ուտում ենք։ Ու ժամի ենք ուտում հիմնականում։ Ինչ որ Ազան պատրաստում է, այն էլ ուտում ենք։ Ազա, հիմա հետևորդները հավատան ժամի ու սկսեն ուտելու ժամ։ Դու տենց ես ասում ես։ Մարդ կա գրում ասեք գաղտնիքը, բայց գաղտնիք չկա, գեներն արել։ Երևի գեներն։ Մամայից ա եկալ։ Դե իսկականից պահել գեներն ա։ ոչ մի անգամ, չէ, Լիլիա ջան, հնա կհաստատես։ Մենք իրոք դիետա չենք պահել, ուղղակի երևի Որ ուսանող էի, ժամը 1000-ին ուտում ենք ու ամենաշատը սիրում էի խաշած ուտել։ Բայց հիմա вообще չեմ ուտում։ Խաշած։ Ես սիրում եմ խաշած։ Պրոտեին է։ 1000-ից մեկ։ Օգտակար է։ Հա։ Այդպես ժողով։ Ինչքան մնաց ձուկիկին։ Ես էլ եմ, ես էլ սաղ կյանք գիշերները եկել եմ։ Քրոջս հետ էի ուտում, հետո հարսիկս եկավ, հարսիկիս հետ կերա, բայց հիմա չաղացել եմ էս քանի օր։ Վարդանի հետ եմ։ Վարդանի հետ ես ուտում։ Հա, հիմա Վարդանի հետ եմ գիշերները ուտում։ Ինչի՞ է շարել տենց։ Մի հարց ունեմ։ Էսի բան եմ, շարոց էի պատրաստել Համլետ ջան։ Այո։ Ավելացել էր։ Ահա։ Դրել եմ դե հիմա աղցանների վրա կդնեմ սենց։ Ինչ ասի։ Ճիշտ եմ անում։ Այո։ Դիելամաստ բայց Նարինջովն էլ է համով։ Ռեալիզում եմ։ Նարինջովը անանասի փոխարեն։ Չէ, նարինջով հավելուսով սալատ մի անգամ Հա։ սարքել եմ։ Նարինջով գիտես ինչը կսարքի, բանը իշխան ձուկը։ Հա, մի անգամ տեսա, որ սարքեցիր, ճիշտ Հա, է։ ու ինչքան այդ հյութը իրա շատ լինի, հյութի մեջ ինքը հենց տեղ տապակվի, ավելի լավ։ Բավականին նարինջ ունենք սարքել։ Այն որ քո խորհրդով ինձ հետևում են քո հետևորդները, բարևներ տանք, շնորհակալություն ասենք իրան։ Էլի Քեզ և քո հետևորդները։ հետևորդներին և ովքեր որ լգրանցված են, Թող գրանցվեն։ Ես եմ խորհուրդ տալիս։ Արդար է։ Հա։ Ազային։ Հիմա ես եսասեր չեմ, բայց ամեն մարդու հետ չեմ շփվում, ժողովուրդ ջան։ Այս մարդկանց միամիտ էսպես դիտել եմ ու շատ եմ հավանել, ձեզ էլ խորհուրդ եմ տալիս։ Ու զգացինք, որ քույր Արդար է, դիտեք։ Զգացինք, որ քույրիկ ունենք, չէինք իմանում։ Նայեք, դե Ազան ինչ էր եփում, կնայեք, կտեսնեք։ Համով բաներ։ Վարակվեն, եփեն, բնականից լավը չկա, ինչքան էլ որ հիմա մենք այդպիսի մի դարում ենք ապրում, որ ցանկացած բանի կարող ենք ամեն ինչ պատվիրեք, այսպես այնպես, բայց բնականից լավը չկա։ Այո։ Ու ձեռով, ճիշտ է, ձեռնոցով, բայց Հա, ձեռ։ Մի անգամ նայում եմ ամլետը ձեռնոցի վրա եմ գյուտեր էր ասում։ Հա, որտեղ Ասում եմ ամլետ ստոպ։ Բա։ Չեմ, դեմ եմ ես ձեռնոցին։ Բայց մի օր դրեց, իրոք նայեցինք, թե Բայց էդի ասենք սարքում են, այն մեկ էլ այն պեչենիների վրա եմ տեսել ժեշտի ամանով պեչենիները որ կա։ Այն ժեշտով պեչենիները։ Նայ, եթե տենց բան անես, Ազա ամեն ինչ։ Ես տեսել եմ ձեռնոցները, ովքեր են ուպակովկա անում ու ինչ պայմաններում։ Ոչ մի տեղ չես կարող վստահ լինես, ով ինչ է անում, հա։ Այսինքն լվացված ձեռքը ավելի մաքուր է, քան ցանկացած բան, բայց ուղղակի այդ հոտը որ չես ուզում կպնի, այդ ուրիշ բան։ Բայց հա, որ մսի հոտը Օրինակ, չկպնես, սախտորի հոտը չկպնես։ Ձուկը ես էլ որ մաքրում եմ, աշխատում եմ ձեռնոցով, որովհետև չեմ սիրում, ես էլ մի քանի օր ասեցի ոնց որ Հա, հավի միսը, հավի միսն է։ Եկա։ Քանի վրացել էր։ Հիմա այս եղել է, այսի չի եղել, Հələ դանակ տուրում է։ Կամ էլ եղել է։ Դանակ տուրում։ Ինքը եփել է, ուղղակի չի կարմրել։ Դանակ, որ ուզենաք կլինի։ Եղել է։ Եղել է, ուղղակի չի կարմրել։ Մի քիչ կարմրացնենք։ Իրենի հանի որ եթե եղել է, այսի արդեն սառ է։ Ինչով օգնենք Ազա ջան քեզ։ Դի մեջտեղ տանես երևի։ Իսի սենց մնա։ Մի քիչ մնա։ Ագո։ Մատուցենք արդեն։ Ոնց եղավ։ Մեր հրաշք, մեր հրաշք։ Հələ գլուխը ինչքան լավ է։ Շատ։ Ահա Լուսինե ջան։ Լուսինե ջան, հա, ինչ կասես։ Շատ շատ անուշ հոտ է գալիս ամեն առաջ։ Խոստումնալից։ Տեսքից էլ է լավ։ Խոստումնալից տեսքն է շատ Հիմա սիրուն։ փորձենք տեղափոխենք, ասենք որ մենք եփեցինք ձուկը, տապակեցինք 220 աստիճանի ներքո ուղիղ 1 ժամ։ Ասենք այս ձուկը մի քիչ ավելի ամուր կառուցվածք ունի, այդ իսկ պատճառով մի քիչ երկար տևեց։ Հիմա մեր հյուրերը կուտեն, իրանց անկեղծ կարծիքը կասեն։ Միանշանակ։ Ինչ տենան ասելու։ Քո վրա չեմ թռցնի։ Չէ, չէ, դրա համար չի։ Ինքը ամբողջական է մնում։ Ես գործ անում, որ Հա, մարդը կա գրում է գոգնոց, գոգնոց, մեկ-մեկ ուզում եմ այն իմ առաջի այն վիդեոների շոերը բերեմ, ասեմ նայեք, մինչև հիմա հագնում եմ։ Դա բայց լուրջ եմ ասում։ Գոգնոցը էդի ռեմեն գցելուց բան է, նույն բանն է, Հա, ովքեր շատերն են գրում, ուշադրություն դարձնում դրան, ինչի գոգնոց չեք կապում։ Չեմ սիրում։ Մեկ գոգնոց, մեկ զոնտիկ։ Եկե ձեռնոց։ Ձեռնոց շատ եմ սիրում։ Գլխարկել չես դնում։ Դրա համար էլ են գրել մի քանի անգամ։ Բայց դու կարաս դնես, քո մազերը ուղիղ է, չի խառնվի։ Չէ, դրա վրով ասում են մազերն էլ կապեք էլի։ Տես գրականից դուրս եկանք, դրա համար մազերներդ կապեք։ Այո։ Սիրուշ ջան։ Մնացածն է կադրից դուրս։ Всё, Ազաքուրիկ շատ սիրուն է։ Ապրի Ազաքուրիկ։ Մի գեղեցիկ միջավայր։ Լավ ա տեղից։ Լավ ա տեղ։ Դե կգաս էլի կաշխատես։ Խմորևենք տպես։ Քանիստենք, Կգաս էկլեր կտես։ Հիմա դու պիտի գաս, խմորևենք։ Հա, գնում եմ։ Գնանք տենանք վարվել ա, թե չէ։ Թե խաբում։ Բայց ես վառած եմ սիրում, հա, իմ ավելն է։ Ա, չէ, բայց լավ ա։ Տես կարմրեց ա։ Իսկական։ Պանիրն ու իր ջուրն է, բայց ինքը շատ յուղոտ։ Всё։ Իմ դպրոցի աշակերտուհի։ Ազա ինչ լավ է, էսի սենց։ Ասма չի փչանում։ Փաստորեն էս քարը որ ուրիշ գույն լինի, լաքա կթողի։ Եթե բանա իմացեք։ Էսի մարմար է, չէ՞։ Մարմար։ Հա, մարմարը եթե սպիտակը վերցնես ուրիշ գույն է, դու ոչ մի չես կարող գնալ։ Չէ, էսի լավ է։ Կոֆեի կարգա լաքա է։ Դե, դե արի, քանի համոզված է։ Գևարյանի կենացները մնաց։ Ես կենաց խոսել եմ լավն է։ Ոչ, չունես, էլ արի դեմ։ Ես կարող լավ լսեմ։ Դու պետք է ասես։ Ավտոյի մեջ դնելու ես։ Արամ ջան, արի, արա։ Ինձ ասում է Լուսինեն Համլետը էս գլուխն է սիրում։ Չէ, չէ, դի մեծ է։ Էդի բայց մեծ է էլի։ Բան է որ։ Другой раз։ Բան չկա, ես ես է։ Տավարիշ Գևորգյանի հետ պիտի սիրի։ Այո, Տավարիշ Գևորգյանը եթե կուզի։ Բայց գիտես ինքը իրան ինչքան անուններ ենք դրել, էլ Տավարիշ Գևորգյան, էլ Միխալիչ։ Միխալիչ ինչ է։ Միխալիչ ինչ է։ Էդ ինչ է, որ ասում է, он же Женя, он же Гоша։ Հիմա քոնն է, պապ։ Տանից Ղրիմի սոխ բերել կտրել։ Բայց մի հատ ունեմ։ Դու ունես։ Կարմիր։ Հա։ Հա։ Էդի կտաս ինձ, էլի։ Գործ կա։ Դե որ նկարում եմ, պիտի էդ որ բան ասում եմ տավարիշ։ 5-6 հատ մնացել է։ Ռուսաստանից սոխ են բերել այստեղ։ Կարմիր։ Ու տափակ։ Մի հատիկ պիտի Ա, իսկական որ սոխ են ասես, տափակ։ Կարմիր Ղրիմի սոխ։ Տափակ։ Դաժե ծնել է։ Ուրա ֆիգուրը։ Գալիս Ռոստովի անել, Էսի ասես բան է։ կախած են, էդի Հա։ կապում են պոչերը։ Մի հատ էլ Կիլո մի հատ էլ մի հատ ղեկավարի կլեր մի 7 կիլո։ Էի բան։ Ռուսական կարմիր։ Էդի բան է, դրա հետ լավն է նա, որ ասենք ինքը սոխ է, բայց որ ուտում ես, դեղին չի զգում։ Ծլել է։ Հա, հա, այդ տափակն է, այդ այսինքն։ Էդ ինչ օրենս գցի ախի։ Տար տնգի, տար։ Որ տաս։ Տար, այ այդ տնգի ջերմոց չունես։ Էդի Ղրիմում է լավ։ Այ այս տան հետև Ստե չի։ Չեք ասա դա որ։ Սոխ էլ շատ լավն է։ Սենց դնեմ։ Բայց դե չի լինում։ Նայ քապկել է։ Հա, հիմա էս այն բանը, որ ուտում ես, բանը, չէ՞։ Որ դու նե այդ գա հետ Սոխի ուզեք հոտը կտա։ բան չի անում, էլի։ Դեն չի գալ, էլի ոնց որ ասենք սովորական համը լավն է, բայց հոտը Թույլ է։ Դեմից մարդիկ չեն զգում, էլի։ Այո։ Всё, մենք դնում եմ հեսա։ Մենք այսօրվա մեր նկարահանման միսիան ճաշ։ Հետո կոֆե կխմենք։ Էդի Թե չայ։ Չէ, էդի տան մեջ չի։ Չէ։ Մենք կարևորը հետո կգանք։ Հելե նստենք տենանք որտեղ ա նստում։ Մենք կարևորը Ազայի աշխատատաղավարից մտանք։ Ասենք բարեախորժակ նստենք, հետո Հետո մնանք։ հետո կշփվենք ուտելուց հետո։ Էսի ազին զարգացված։ Հիմա, Աս իրեն գլուխն է բերել։ հա։ Արի քեզ տանես։ Արի քեզ տանես։ Արես տարիք վեկալ։ Էհե։ Համլետը կոտրեց հաց տաղավարից հեռաց։ Բայց հացը այդքան էլ կարևոր չի։ Ինքը հաշի օգտագործում հիմա։ Ահա։ Բա ոնց չենք նկարում, դե տես ինչ է գալի։ Դելիկատեսն է։ Չէ, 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 չէ։ Շատ ապրես։ Նայ ոչ կա, հա։ Չէ, լավ է գալի։ Պոչի, պոչի, պոչի։ Շատ լավ է գալի։ Ազա ջան, չի կարող լինի։ Ապրի ախպերը։ Լավ է ստացվեց։ Դե չեմ գնում է, Գևոր, ֆռում է, Ամաչել չկա։ Գևոր, Չան եմ ասա։ Պապի պատեշկինը։ մի ճանկրտից դուց բաց։ Այստեղ։ Այս պապին գիտես քանի հատ է պասե։ Ազա ջան, նստես։ Պապին գիտես քանի հատ է պասե։ Կա, էս աստե ամ կա։ Պապին Ռուսաստան տեղ այդ չլներ գործերն հաջող չէր։ Չէ, հա, առաջ սրանում։ Չէ, առաջ կոնյակն էր, չէ, կոնյակով։ Ինչ կոնյակ, ագին գործ։ Այ ձուկի կես։ Հա, Ձուկի կարի։ տղա է։ Դե ոնց ասիր։ Ջան, շատ համով է, իրոք։ Դե բարով տեսանք։ Բարով տեսանք։ Բարով տեսանք, բարի ախորժակ։ Ձեռքերը դալար, Ազա ջան։ Աշարա, հա։ Հա, իրոք Աշարա։ շատ համով է։ Դուք էլ ապրեք, որ եկաք, որ մենք էլ պատրաստեցինք ու ձեր հետ հիմա կհանդիպենք։ Այո։ Չենք պատրաստել։ Մի բան կանեինք, բայց ոչ սենց։ Չէ, անի, շատ ենք։ Դե։ Բարի ախորժակ, բարով տեսանք։ Բարով տեսանք։ Հարազատներ ջան, ուրախ տարին, այսօր ամսի 13-ն է, նոր տարի կարելի ասել։ Թող խաղաղության, հաջողության, առողջության տարի լինի։ Ժամ եմ ասել։ Այո։ Ես քու ցավը տանեմ։ Բարի ախորժակ մեզ էլ։ Давай ախպերս։ Մեկը։ Շատ եմ Ապին ա մեր քննադատողը, գիտես, Համլետ։ Կրիտիկ է, էլի։ Վայ, օզ։ Լավ ա, բայց գիտես, չէ՞, բաղադրատոմսը ինձ ով ա տրամադրել։ Ազա էլի ենք գալու։ Արամը։ Հա, Արամ։ Հեղինակին ասեք, ներկայացրեք հեղինակին։ Հա։ Մի հատ ձվածեղ արած չկասես։ Ես կյանքում։ Քո նման կնիկ ունեմ ես, Բայց բանը, մի գորա, հեսա բերեմ, ասիրետին, այդ բաժակն իրան։ Արամ, բայց ես լավ բաներ գիտես խի, տենց հեռու կայն է։ Ինքը մենակ բաղադրատոմսն ա տրամադրել։ Այո։ Մենք ետ անք ապեր։ Ազա քուրիկ էլավ ժամը 10 է ետ անք։ Լավ նայ Ժամը կայն էլ ա, բա։ Ինչի ենք եկել, չենք գիտեմ, լասա։ Այս խաթում։ Մեկից 20 ա պակաս։ Պապ, հենց այս մարդը կամերան միացնում ա, դու Գուրգենին ես ասում։ Գուրգենը թող տա քնի։ Պապին շատ ա սիրում քեզ։ Հա? Կտակ մտակ ա քեզ, ուր ես։ Ուղղակի ջայել ա, հիմա չի գիտեմ։ Չէ, ինքը ինձ պիտի պահի։ Հա, ինքը պիտի պահի։ Չէ։ Հա։ Գնացինք, լավ։ Մեզ ասես գնում ենք։ Հա։ Ձուն ա գալի, հել մենք ձուն տենանք։ Գնում ենք գալու ակնկալիքով։ Գնում ենք սպասելու ակնկալիքով։ Էս մեր, էս թիմով սենց։ Շատ անա չպակասի։ Բանը, ամառը դեմներ է դա, էլի։ Հələ ուր ես։ Ստեք, вообще ամառը։ Մենք Հայաստանի բնակիչ ենք, կիսով չափ։ Կարակ ամեն երիկում գա նստել։ Հա, ինչի՞ չէ։ Դու էլ ամեն օր մեր տան մոտով եք մեզ գործի գալիս ես։ Ես էս կողմով եմ։ Ա, դու Ձորը մեկ ա։ Ձորը մեկ ա։ Չէ, ախպերս։ Գնացինք, լավ, հաջող ենք անում, առանց հուզմունքի, առանց։ Նախապես կոմենտները ոնց որ կարդում եմ, արդեն շնորհակալություն եմ ասում բոլորին, ժողովուրդ ջան, որ այդքան լավն եք, այդքան դրական եք։ Ապրի Ազակ պապան հետևից թևուտիկում։ Թևուտիկում։ Տավարիշ Գևորգյան։ Տավարիշ Գևորգյան։ Հիմա ով չգիտի կասի, «Էն ով այն մարդը, այն ակնոցներով սիմպատիչնի տղեն»։ Ինչ է Ռուսիանում։ Իմ պապան ա։ Ինքն էլ իմ մաման ա, ժողովուրդ։ Շատ հրաշալի ընտանիք։ Ոսկի ամուսին, մեր հրաշք դուստր, առանց որի չի լինի Ազայի ոչ մի վիդեո, էս շոֆերը ընտանիքի։ Պրավա երբ ես անում։ Երբ որ տան։ Փողը։ Չէ։ 15 տարեկան ա։ Հա։ 2 տարուց։ Հələ գարաժի մեջ ա քշում։ Չէ։ Մեկ էլ էս թագաժառանգը։ Դե գնացինք։ Ազա ջան։ Ձուն ա գալիս։ Հա։ Էսի որ սենց մանր ա գալի, հա, կգա։ Արի բանն եմ ասում։ Բայց դուք գնացեք, չսնացեք։ Ապեր մի հատ են մաքրիչը բեր մաքրենք ստեղ արենք դա։ Վահագ ջան, բալանին ուր ավտի։ Բալան։ Բայց հավես ա սենց Վահագ, որ ձուն ա գալի։ Այո։ Վահագ գիտես, չէ՞ կարող։ Այս գիտես ինչ ձուներ եմ տեսել։ Դու Ռուսաստան ես տեսել։ Լիժա է քշում դպրոց պիտի գնայինք, այդ ինչ էր, մինչև ստես էր ձունը։ Սիրուն ա։ Բայց հեսա քո ոտը թրջվելու է, որտեղ կտոր ա։ Բայց ինչ ես լուսավոր։ Դե ստե ինչ ես արել։ Մաղալի տեղ է։ Մտել ա ձմեռային ռեժիմի տակ։ Գարունը բացվի, ամառային բանը, ստուդիան բացվի։ Լքված տաղավարը։ Հա, բա ես կմաքրեի ավեսին։ Զգուշ եղեք, մենք տուն։ Զգուշ կքշեք։ Գնացինք դե։ Այ կոլեգա։ Ելանք։ Եկեք։ Գնացինք լավ։ Ազա քուրիկ։ Դե գնում ենք սպասելու նպատակով։ Գնա ներս, գնա Ազա ջան։ Ավել լավ էլ պահել էի ավտոյի մեջ ես։ Ասում էի բանը հանել։ Ես ինչ իմանայի սենց կլինի, այսօր էլ լվացել ենք ավտոն։ Եվ որ պուլտը մոտը դա վարողի։ Չէ, որ չբացես, դուս չենք գա։ Գնացինք։ Ահա, կսպասենք ձեզ էլ։ Պետի։ Ճտում ա, չէ։ Կողմը գիտե։ Բայց բանը է, Վախենում եմ ես, հա։ Շլոպա Դրա համար, հա։ Կենցուն չենք։ Եկանք ամառներ էդ մենք ձմեռ ապեր։ Ձերն ա։ Մենք ելնում ես դիքը, հետո Հա, ապեր։ Հետո որ գամ կտամ քշես։ Դե գնացինք ախպեր։ Գնացինք, հաջողություն ձեզ։ Սիմոնի գալի, պատի, պատի։ Մենք հանր ա գալի։ Երկար տիպ է։ Ու գալու է, ասաղ գիշեր գալիս է։ Մենք ասենք շնորհակալություն Ազա քուրիկին, Արամ ապերին, Բոլորին, եւ իրանց երեխեքին։ ընտանիքին, որ մենք լաւ օր ունեցանք։ Այո, շատ հետաքրքիր օր ունեցանք, շատ լաւ զրուցեցինք, Հələ որ շատ հաճելի ժամանակ Ճիշտ է, այս կորցնեինք, էլի կնստեինք, ավելի Այնքան լավն է, որ չհասկացանք։ Իրանք չէին ուզում մենք գանք։ Մենք երեկ էլ ենք լավ օր ունեցել, ուղղակի ձեզ անցավ երեկ։ Դե, Այո, հենց է, ժողովուրդ, ամեն մարդ ինքն է կազմակերպում իր օրը։ Լավ մարդկանց հետ միշտ էլ ժամանակը նենց է անցնում, որ չես նկատում։ Իո։ Մենք երեկ էլ գնացել էինք, ջահել խաղ ենք խաղացել, շատ լավ ժամանակ։ Եթե խաղ եք խաղացել, դա արդեն ջահել չի, դա արդեն Երեխա է։ երեխա է։ Երեխաներով։ Երեխաներով։ Այո, երեխաները հավաքվել էին։ Ոչ, ժողովուրդ ջան։ Էս էլ մի հետաքրքիր իրադրություն է, որ ամեն մարդ իր օրը կազմակերպում է։ Տենց լավ օր ենք ունեցել, որի համար շատ շնորհակալ ենք Ազա քուրիկին, որ մեր համար պատրաստեց և խնդրանքս ամբողջ աշխարհի հայերին գրանցվեք բոլորի ալիքները, որը որ ուսուցողական է, թող շատ գրանցումներ ունենան, շատ հետևորդներ, հայեր, մեկից մյուսին ճանաչեն։ Ես կոմենտների բաժնում կդնեմ լինքերը, այնտեղ կգրանցվեք և շատ շնորհակալ կլինենք։ Հիմա երեխեքին տանենք, թողենք, մենք երթանք։ Երեխեք ջան, ձեզ հասցնում ենք ձեր տնտեսությունը։ Չի էլ դնում, հա, դրա համար պլյուսը հաստատ, որտեղ հալած է։ Պապ, Պապ, ալբոմ պետք է ֆրանս, բայց։ Ներքևից։ Հա, գնա Ֆրան։ Հա, Ֆրան միջնեի։ Հա, Ֆրան։ Ճիշտ է, Մենք քեչվացի։ Կամ այդ մենք Արտիկ։ Էս եղան Չէ, էս եղան։ Բարի գիշեր, Բարի գիշեր, երեխեք ջան։ Լավա գնացինք։ Տեղը դարձավ, Էլ չվերցենք։ Տաքսի։ Երեխեքը իջան, հիմա մենք գնաց։ Շնորհակալ ենք Ազայի ընտանիքի բոլոր անդամներին, մեծից փոքր, մեզ ջերմ ընդունելու, հյուրասիրելու համար։ Ու հիմա մենք կսպասենք իրանց մեր տանը արդեն, որովհետև մենք էլ արդեն տուն ունենք։ Այո, քանի որ մենք ժամանակին մենք էլ ենք հյուր չունեինք մեր տունը։ Մենք այդքան շատ չէինք սպասում հյուրերի, որտեղ մենք տուն չունեինք։ Իսկ հիմա, քանի որ մենք տուն ունենք, մենք գնում ենք, իրանք գալիս են, մենք հյուր ընկալ ենք Ազային իր ընտանիքով մեր հարկի տակ։ Օրը դեռ որոշված չի, բայց կլինի։ Այո։ Բանի նման չի։ Երևանի կենտրոնում տուն չկար։ Ընդամենը 3 կիլոմետր ենք տարբերությունը։ Ելանք Արտաշին, տնից ծառերի վրայից ձմեռուտ տուն էլի։ Եկանք, հասանք տուն։ Այ կնիկ, դուրը բաց։ Այ կոֆե հոտ ա գալի մեր տնից։ Կոֆե խմող կա։ Երեկ գնացինք, այսօր եկանք ժողովուրդ։ Դե ինչ ասեմ։ Այսօրվա համար այսքանը։ Շնորհակալություն։ Կրկին ու կրկին։ Դիտելու համար։ Շնորհակալ ենք մինչև վերջ դիտելու համար, շնորհակալ ենք գրանցվելու համար, կոմենտների համար, ամեն ինչի համար։ Շնորհակալություն։ Հաջողություն, ցտեսություն։ Հաջողություն ժողովուրդ ջան։ Մնաք բարյավ։ Կհանդիպենք վաղը։ 1000-ին գործ ունենք։ Բարի գիշեր, բարի գիշեր բոլորին։ Բարի գիշեր։ Բոլորը դնենք, դրանք այսքան ցուն կա։ Դե, բարի գիշեր, կհանդիպենք վաղը։ Բարի գիշեր։ Դեպի Էջմիածին։